Welcome to the radio jam. Անդին արդեն այստեղ տաղարում է, անդիճանասում ենք բարի լույս ձեզ, բարի առավոտ, բարի լույս ամենիդ. Շատ ուրախ ենք, շատ շնորհակալ ենք, որ այսօր եկել եք մեզ մոտ, թյուր շատ ուրախ ենք, բայց ես հիմա պարզապես ով լսում է չի տեսնում, իսկ ով տեսնում է մի անգամից կարող է նկատի, որ մի քիչ անսովոր է այսօր Անդին, որովհետև ձեռքը այսպես կապած է, հա, ուսի հետ կապած, ինչ խնդիր է եղել և ինչումն է հարցը, ինչ է պատահել։ Հուսս ապրած եմ, արի, երկու երեք չեմ անգամ թենդեմ կա, ամեն կտրտվեր էր։ Ֆուտբոլի միջոցով, և ապրած եմ, արի, բայց հիմա լավ եմ, մենակ ես պիտի հակնեմ մի ամիս, ոչ է, լավ անը, շատ լավ, դեմ մաղթում ենք, ոչ շուտ վերադառնանք ֆուտբոլի, այդպես առողջություն ենք, այո, առողջություն ենք, Անդի ջան, իսկ ֆուտբոլը որ դիրքում եք խաղում, հարցակվող, թե right half back, դե ամենայն դեպս այդ կիսապաշտպանական այդ զոնան, հա, գոտին ամենա կարևորն է, որովհետև համ պետք է հարձակվողներին օգնես, համ պաշտպանությանը, մի խոսքով բազում է, շատ լավ, Անդի ջան, ես պարզապես առհասարակ իհարկե սա փոքրիկ մի բան է, իհարկե շուտ կարողջանաք եւ վերջ, բայց ամենայն դեպս 61 տարեկան, շատ երիտասարդ եք եւ դեռ 61-ում այսպես ֆուտբոլում հաջողություններ եք ունենալու, դրանում կասկած չկա, բայց առհասարակ իհարկե խոսենք, որովհետև դուք տարիներ շարունակ բոլորի կողմից սիրված եք ու սիրում են բոլորը ձեր երգերը, ես պարզապես ուզում եմ մի քիչ ավելի հետ գալ եւ դուք ծնվել եք Թերանում եք ծնվել եւ սկսել եք առհասարակ գործունեությունը ոչ թե որպես մենակատար, հա, 1992 թվականից նոր եք սկսել այսպես ձեր գործունեությունը երաժշտական որպես մենակատար, մինչ այդ, եթե չեմ սխալում, մի խմբու անդամ եք, չէ՞, Պարսկաստան, որ երգում եմ, մենակ իմ երգում, այն ժամանակ rock music, Deep Purple, Led Zeppelin, Rod Stewart, այդպես անգլերեն երգի, անգլերեն, հետո գնացի Ամերիկա, մատ մոկու հետ անուն Քուրոս, պարտներինգ, դուո, երկուսանց ընգերում, ուտը տարի Քուրոսի հետ, քանի հատ ալբոմ ունի, հետո 92-ին սինգսին սոլո պրոժեն սկսամ, շատ լապ, և նաև Անդի ջան, 4 անգամ դուք ճանաչվել եք Հայաստանի լավագույն երգիչ, չեմ իմանում, ուրեմ մենք ձեզ ուզում ենք տեղեկացնել, որ դուք 4 անգամ ճանաչվել եք Հայաստանի լավագույն երգիչ, կարծում եմ յուրաքանչյուր հայի կողմից է ճանաչվել լավ երգիչ, բայց դե փաստերն արձանագրում ես Արմեն ջան, այո, բայց ես նաև ուզում եմ ասել, որ 1994 թվականին, եթե չեմ սխալվում, Universal Studios-ը հայտարարել է փոփի արքա, չէ, Անդին հայտարարել է Իրանի տասնյակի դեպ, հա, ամենալավ երգիչը և համարել է փոփի արքա, ճիշտ է թե ոչ, ո՞նց է դա եղել, առասրակ ո՞նց իմացաք դրա մասին, ինչ մեծ պարսկական record company կա Los Angeles-ում, Caltex, որ մեծ մաս պարսկական երգիչներ, պարսիկ երգիչներ այդ կոմպանիի հետ են գործում, այդ կոմպանին ճիշտ Grammys Awards-ի նման awards-ը տալիս, so այդ կոմպանին որոշավ, որ այդ award-ը տան ինձ, շատ լավ, որովհետև իրոք կարծում դա մի հրաշք բան է, հրաշք մի խոսքով, բայց դե հաջողությունների մասին դեռ խոսելու ենք, որովհետև ես ուզում եմ անպայման վերջում, դե ով չգիտի, ամենայն դեպս տեղեկացնենք մի շատ սուպեր անակնկալի մասին, որը տեղի ունենալու 2020 թվականին, բայց փակագծերը դեռ չբացենք, դրա մասին մի քիչ ավելի վերջում կխոսենք, փակա սուպեր անակնկալ չէ, որ եթե չեմ սխալվում, Հոլիվուդում բացվելու է ձեր աստղը, այո, բայց մենք անպայման խոսենք այդ անակնկալի մասին, հեր Արմեն, անպայման խոսենք վերջում, ներողություն եմ, ոչինչ Արմեն ջան, ոչինչ, դու գիտես, որ ամեն ինչ քեզ ներելի, Անդի ջան, եւ մինչ անցնելը մեր առաջին խաղին, մենք մի փոքրիկ խաղ մրցույթ ենք, հա, միասին անցկացնելու, ես ուզում եմ մի երկու բար խոսենք նոր երգի մասին, եթե ես չեմ սխալվում, Արյուտ Բալյանի նոր երգի մասին, որը նոր է, մի, եթե դժվար չէ, մի քանի բառով պատմ
մեկ այդ երգի մասին այդ նորություն էր, որը կարծում եմ միանգամից սիրվեց բոլորի կողմից, ինչպես եւ մնացած բոլոր ձեր գործերը։ Շնորհակալ։ Հարութն ու ես տարիներ է իրար հետ ընկեր ենք։ Ահա։ Եվ տարիներ է որ խոսում ենք իրար հետ, որ մենք լավ երգչարենք, որ դու այդ երգենք։ Ահա։ So վերջապես քանի ամիս առաջ Հարութ ես երգը գրա, պատրաստավ եւ ես էլ լսացին, շատ սիրացին։ Եվ ռեկորդեր անկու վիդեոներ մեր Քոջին Լոս Անջելեսում վիդեոը ճիշտ քաղաքի մեջ Գլենդելի մեջ ենք ֆիլմ վերցրել եւ շատ հաջող էր, մարդիկ սիրացին, որտեղ էլ հետո մենք երկ նվակում են, ես կարծում եմ ես երկը ռադիո ջանի համար են սարքել, հետո ասում են ջան ջան, այո, մենք կարելի է սարքենք հիմն մեր ռադիո ջանի երկը եւ հաճախ կկնճեցնենք մեծ սիրով։ Անջան, եթե դեմ չեք, մենք անցնենք առաջին մեր այսօրվա խաղին, խաղը կոչվում է գտիր բառը։ Մենք երեք հատ երգ ենք հնչեցնելու, հայտնի անհայտ, դա չէ կարևորը, պարզապես այնտեղ մի բար կամ մի տող պակասելու, ես 4 տարբերակ ձեզ կասեմ եւ դուք պետք է կընտրեք ճիշտ տարբերակը 4-ը։ Լավ, բայց փորձենք, որ Արփին եւ դու էլ օգնեք ինձ։ Ես ասեմ, որ Արփին այսպես թե այնպես օգնում է հյուրերին, որովհետեւ անջան, անպայման, ես եկեք, ես ձեր կողմից եմ, որովհետեւ միշտ հյուրերի կողմից եմ լինում, միշտ այնպես եմ անում, որ իրենք հաղթեն, Արփին միշտ նեղանում է ինձանից, որովհետեւ այնտեղ սխալ է ասում, ինքը այլ տարբերակ է հուշելու, որ դուք պարտվեք, ինձ լսեք։ Շատ լավ։ Դե եթե պատրաստ ենք, սկսենք առաջին երգի հատվածը կխնդրեմ այս պահին լսենք եւ այնուհետեւ ձեզ 4 տարբերակը կասեմ այդ երգի, որը պակասում են բառերը։ Գիշերը քես անդադա քես եմ երազում, անոնց տես քիթ լույս ջերեսին բարվել եմ ուզում, ուզում եմ որ երկս լսես ու իմ գիրկը գաս, ուզում եմ որ ուղիս դինես քույս տան, ուրես չանաս փորձես, ինչու՞ չկաս չես գալիս գիշերները առանց քես։ Ահա, գիշերներ առանց քես, հիմա ես շարունակություն ասեմ ձեզ։ Գիշերներ առանց քես, առաջին տարբերակը, աչկերիս քուն չի գալիս։ Երկրորդ տարբերակը, գիշերները առանց քես, թաքուն եմ լալիս։ Երրորդ տարբերակը, գիշերները առանց քես, մեր տուն փոլիս է գալիս։ Եվ չորրորդ տարբերակը, գիշերները առանց քես, մոտս տղերք են գալիս։ Այսինքն մնում է տղերք են գալիս, չգիտեմ ինչ են։ Աչկերիս քուն չի գալիս, թաքուն եմ լալիս, մեր տուն փոլիս է գալիս, մոտս տղերք են գալիս։ Այս 4 տարբերակը ճիշտը պետք է ընտրեք։ Եթե ուզում ես ճիշտ ասեմ, որովհետեւ երկը չիմ լսում, ես հեդֆոնը չունեի։ Ահա։ Կեսից եմ լսածի, բայց իմանում եմ, որ վերջի երկու հատը չի։ Վերջ երկու հատը չի, ասիկան մեր տուն փոլիս է գալիս, չի կարա։ Մեր տուն փոլիս է գալիս, չի, պաստորեն։ Բայց տրամաբանական կարող է, եթե այդ սիրած աղջիկը չի գալիս, փոլիս է, եւ տղերքը գալիս են, լավ, դնում ենք մի կողմ, ասիկան ընտրում ենք աչկերիս քուն չի գալիս եւ թաքուն եմ լալիս, այդ երկուսից մեկը պետք է ընտրեք։ Առաջինը։ Առաջինը, աչկերիս քուն չի գալիս։ Արփի ջան, ես կարող եմ այս պատասխանը ընդունել, թե փոխենք, վերջապես ասեմ թաքուն եմ լալիս է ճիշտը։ Հիրավի ընդունի պատասխանը։ Հիրավի։ Այո։ Ենդին ընդրում է աչկերիս քուն չի գալիս տարբերակը, լսենք դա ճիշտ է թե ոչ, եւ այնուհետեւ կանցնենք երկրորդ երկի հատվածին։ Ուրես չանաս փորձես, ինչու՞ չկաս չես գալիս, գիշերները առանց քես, աչկերիս քուն չի գալիս, ուրես չանաս Աչկերիս քուն չի գալիս, ճիշտ տարբերակներ, Անդի, բրավո, բրավո, շատ ընտիր էր, 1-0 առաջում դուք հաղթում եք, բայց ես տպարությունս որ գիտեիք բառը։ Չգիտեիք թե ինչ։ Չի մեն լսածի։ Չեք, բայց պարզապես հա, ուղղակի էսպես մեխանիա դեք լսածեր եմ։ Շատ լավ։ Ես ուզում եմ ձեր շատ հաճելի խաղը ընդհատել մի քանի վարկյանով ու ասել, որ մենք ուղիղ եթերում ենք Instagram-ում, Facebook-ում, YouTube-ում եւ radiojan.com-ում։ Մեր մեկնաբանությունները շատ-շատ են բոլոր լայվերում, բայց հատկապես Facebook-յան ուղիղ եթերում ու Instagram-ում շատ ակտիվ են մեր հետևորդները։ Ձեզ ողջունում են, ընդի Զարուհի Մկրյանն ասում է՝ «Բարի լույս հայ աշխարհ, բարև սիրելի եւ տաղանդավոր ընդի»։
դեզ ողջունեմ նաև Գանը Երևանից, Գանեն ասում է բարի լույս Արփի Արմեն ջան էր բարի լույս ռադիո ջանի ընտանիքին եւ Անդի ձեզ ուղարկել է այսպես սրտիկ սմայլիկներ։ Շատ շնորհակալ եմ։ Շատ լավ։ Դե 1-0 առաջման դիջան հաղթում ենք եւ հիմա անցնում ենք երկրորդ երկի հատվածին կլսենք եւ կարծում եք դուք էլի կջախջախեք, սենց տեղը կդնեք երկերի հերկանից եւ նման նման։ Շատ ենք։ Շատ լավ։ 1-0 առաջման դին հաղթում են, լսենք երկրորդ երկի հատվածը։ Ընդհատվեց շարունակությունը մա Happy birthday երկրորդը սիրում ենք քեզ երկրորդ տարբերակը Happy birthday ժպիտներ քեզ երրորդ տարբերակը Happy birthday Happy also new year Ձերի դելեզը եւ չորրորդ տարբերակը Happy birthday Էլի Happy birthday Այսինքն Happy birthday սիրում ենք քեզ Happy birthday ժպիտներ քեզ Happy birthday, happy also new year, եւ happy birthday, happy birthday. Քո present on-ն էլ շատ ճարակալը։ Էլ շատ սիրունական չէ։ Ահա, բայց հա, բայց end jan, պետք է 4 տարբերակից մեկ ընտրենք եւ հիմա սիրում ենք քեզ, ժպիտներ քեզ, happy 1-0 հաղթում ենք, առաջ, այսինքն անգամ եթե այս մի պարագայում Պարտվենք մի քիչ, մեկա երրորդ ունենք, որը կջախջախենք 100% եւ կհաղթենք։ Ինչու՞ Okay, հիմա որոշեմ։ Հա, սիրում ենք քեզ, ժպիտներ քեզ, Happy also new year եւ Happy birthday։ Արփին չի ուզում օգնի ինձ։ Արփին չի ուզում օգնի, որովհետեւ չգիտի Արփին։ Okay։ Ես առաջին երկու տարբերակի շուրջ եմ մտածում։ Okay, սիրում ենք քեզ կամ ժպիտներ քեզ։ Ժպիտներ քեզ, չգիտեմ։ Անդի ջան, Արփին սիրում ենք քեզ, ժպիտներ քեզ տարբերակն է։ Օրինակ ես ավելի շուտ հակված եմ Happy also new year, many many best wishes ու տենց լիքը։ Ինչ դի երկարա էլի եկել։ Ես Արփի հետ համաձայն եմ։ Շատ լավ։ Ուրեմն սիրում ենք քեզ, դուք տարբերակն եք ընտրում, եւ հիմա կհասկանանք թե ինչքան փիս-փիս բաներ արեց նոր Արփին։ Արփին, կտեսնենք։ Սիրում ենք քեզ, ընդրում է Անդին այս տարբերակը եւ հիմա կլսենք ճիշտ տարբերակը կամ գուցե եւ սխալ տարբերակը, չգիտեմ։ Լսեցինք, տեսնենք։ Սիրում ենք ամբողջ շոկոլադ, Happy birthday, Happy birthday։ Շատ շատ դժվար էր Happy birthday միատը, Happy birthday ուղղակի պետք է մեր։ Երկրորդ կամ Happy birthday։ Շատ լավ, 1-1 առաջը, այս մեկը մենք պարտվեցինք եւ հիմա երրորդ արդեն երկը վերջինն է լինելու եւ կարծում եմ այս անգամ դուք հաստատ կհաղթենք միասին համենայն դեպս։ Եվ այսպես վերջին երրորդ երկի հատվածն ենք լսում եւ կտեսնենք ending կպատասխանի ճիշտ կամ սխալ, գնացինք։ Հայոց երկրի լեռուստորո Ձերքերով բարեկարգեր Ամային վայրնել քարքարոտ Դրախտավայրս դարձրել Հայոց երկրի լեռուստորով Ուրտով միշտ լինի դալար Երկու պարով ապրիրամիշտ Ազգի դոժնանքը քեզ ընդմիշտ Հայոց երկրի Ահա հայոց երկրի հիմա տարբերակները։ Հայոց երկրի առաջինը հայ բարերար, երկրորդ տարբերակը հայոց երկրի հայ շինարար, երրորդ տարբերակը հայոց երկրի հայ կռվարար, եւ չորրորդ տարբերակը հայ երկրի հայ սուպերվայզեր։ Շատ դժվար։ Ահա բարերար, շինարար, կռվարար եւ սուպերվայզեր։ Բարերար։ Համոզված եք։ Ես կարծո ես ուզում եմ մեկ, բայց ինչի՞, մի րոպե, սպասեք։ Համենայն դեպս ending ընտրեց բարերար տարբերակը։ Ոչ, ես ուզում եմ մեղքերս խավեմ, որովհետև նախորդը իմ պատճառով եղավ սխալ։ Բարերար, Արփին քեզ հուշում է Անդի ջան, որ շինարար տարբերակն է, բայց
բայց ինչի է հարցնարան որ առաջին տարբերը երկրորդ միջև այս տարբերակը արփին սխալ հուշեց դա պետք է հիշեք բայց դու իմանում ես որ արփին ինչ ասի ես այդ կորոշեմ հա օքեյ շատ շնորհակալ եմ այսինքն մենք ոնախ ենք արփին ընտրում է շինարար տարբերակը եւ ending համաձայնվում է եւ նույնպես ընտրում է շինարար տարբերակը ինձ ոչինչ չի մնում քան գլուխս կախել եւ լսենք բոլորս ճիշտ տարբերակը ճիշտ էր թվում բայց շատ ծիծաղալու կլինի եթե անկար սուպերվայզեր լինի Հայոց երկրի հայ սուպերվայզը լսենք ճիշտ ասպիտոժ նամ քեզ ընդմի հայոց երկրի հայ շինարար այո բրավո շնորհակալ Bravo. And John, երկու մեկ, այո, հաղթեցինք այս մրցույթում, bravo, շնորհավորում ենք եւ իհարկե անցնում ենք առաջ։ Ես ուզում եմ մի քիչ մենք զրուցենք իհարկե նաեւ Andy John ձեր դերասանական գործունեության մասին, որովհետեւ կա նաեւ դերասանական պրոդյուսերական, բավականին լուրջ գործունեության։ Մի երկու բառով խնդրեմ ավելի մանրամասնեք, որովհետեւ իհարկե ձեզ բոլորը շատ սիրում են, թե որպես մարդ, թե որպես երկիչ, թե որպես պրոֆեսիոնալ, բայց այդ դերասան ական եւ պրոֆեսիոն այդ գործունեությունը պրոդյուսերական այդքան էլ կարծում եմ քիչ հայտնի է քան երաժշտական ասպարեզը հա այսպես ասեմ մի քիչ ավելի խոսեք դրա մասին խոսենք կարծում եմ որ հասկանում եմ ինչ ես ասում ըհա մտածում եմ ասեմ որտե նկատիվ ունեցա որ մե հայերեն բարեր կա ես չեմ ծանոթ չեմ ահա դուք սո դու երկերի սարքելու եւ պրոդյուսինգի Չէ, ես ոչ երկերի, չէ, կապված ֆիլմերի հետ, որը ֆիլմերի եւ պրոդյուսինգ ֆիլմերի եւ ահա։ Մեքանի հետ Հոլիվուդի ֆիլմերի մեջ շատ փոքր ռոլեր ունեցել եմ։ Okay, Legend of Omar Khayyam, House of Sand and Fog, Ben Kingsley, Shot Images, Arsaniki Band-ը փոքր ռոլեր ունեցել եմ, բայց Մեքանի հետ Հոլիվուդ ֆիլմերի մեջ երկ եմ ունեցել։ Մուզիկ եմ ունեցել, so հենց այդքան։ Այդքանը։ Բայց եթե ես չեմ սխալվում, դա բավականին հաջողված է եղել եւ կարող է դրա ինչ-որ շարունակություններ ունենա, թե առայժմ դրանով եզրափակվել եք։ Չէ, ես ֆիլմ սիրում եմ գործեմ այդները։ Եվ կարծում եմ, բայց ել շատ սիրում եմ ֆիլմերի համար երգ։ Երգեր, հա։ Ռեզենտանեմ։ Որտեվ ես ֆիլմերի սաունդթրեքը, այսինքն, ակտոր չեմ։ Ահա։ Եթե հեշտ ֆիլմեր լի որ Clint Eastwood-ին ման կրակեն 6-5-ին ընցած, կընդունեմ, բայց եթե դժվար ռոլերի չեմ վերցնում, որտեվ ընդհանրապես ակտոր չեմ։ Հասկանալի է։ Ամենայն դեպս ունենք մեզ մոտ մի քիչ այլ ձև է, կապ չունի ակտոր ես թե ակտոր չես։ Ամենայն դեպս 80%-ը խաղացողները ակտոր չեն, բայց ոչ լինում է։ Ես կցանկանայի նաև խոսենք երեկվա համերգից, լեգենդար Հարութ Փամփուկչյանի մենահամերգներ երեք, որը հրաշալի է։ Որին նաև դուք եք մասնակցում։ Այո։ Ձեր տպավորություններն ինչպիսին են։ Ես կարծում եմ իմ կյանքիս top 5 I think հինգը ամենալավ կոնցերտներից էր ամենակարևոր պատճառը հայեր մարդիկ են որտեղ են ընդհանրապես եթե գալիս եմ Երևան մեր կոնցերտները պարսկական կոնցերտներ են մարտին միշտ գալիս ենք ստեղ պարսկական նոր տարի համար ընդհանրապես պարսկաստանից են գալիս այս առաջի անգամն է որ այսքան մեծ հայկական crowd audience and there հազարներով քանի հազար ես կարծում եմ 30-40,000 ինքը շատ էր ավելի առհասարակ 30 մոտավորապես 70,000-ի մասին է խոսքը բայց երևի 50 արդեն մոտավորապես 40-50 կլինի ես կարծում եմ ստադիոմի 3/4 լիքն էր So իմ ստադիոնը չեմ համ քանի 1000 73000 է ընդհանուր եթե 40-50 կլինի այո այո հետո այդ անձրևի մեջ այդ քամի մեջ մեկի ջել ծուրտ բայց մարտիկն ուակում էին բարում էին քեֆին անում անհավատալու ես կարծեմ լոս անջելես սուստանք
մարդիկ կզարմանան որ այս անձրևի տակ մարդիկ մնացին եւ չփախան այդ անտուն դե չեն կարող որովհետեւ նախ բոլոր ովքեր ներկա են գտնվում իհարկե Հարութ Փամոկչյան դուք եւ մնացած բոլոր երկիչները բոլորին շատ-շատ սիրում են եւ կարոտում են այսպես ասեմ որովհետեւ միշտ նրանց կարոտում են եւ կարծում են պարզապես անհնար է փախչել որովհետեւ շատ երկար սպասելիք այնել եթե մենք խոսենք ընդհանուր այս համերգի գաղափարի մասին որը 30 տարի անց հա փաստորեն նույն մարզա դաշտում այսինքն Հարութը եւ ընկերները իրոք դա ամեն ինչ դրամա արտացենք խոսում եմ ես գիտեմ որ նաեւ շատ արտասահմանյան այլ երկրներից են եկել որպեսզի հատուկ ներկա լինեն այդ համերգին եւ բրավո իրոք ձեզ ասում ենք բրավո շատ հրաշալի էր եւ Էնդի ջան մի հարց եմ ուզում տալ լսեցի որ հարցազրույցներից մեկում դուք երբ որ ձեզ հարցրեցին ամուսնացած եք թե ոչ դուք ասեք հա ամուսնացած եմ ունեմ 4 հատ շուն Այդպես դա եմ դու ես ջոկը սիրուն է սայքի սենցի չէ իրականությունում բայց ճիշտ է ինֆորմեյշն ճիշտ է հիմա 3 շուն ունեմ ջերմեն շեպերդը անցած տարի պարավացա մահացա բայց 3 շուն ունեմ 3 ունեք մեր երեխաներն են այո հասկանալի Եվ Էնդի ջան մինչ ավարտը եւ մինչ այդ անակնկալի մասին իհարկե խոսենք հիմա առհասարակ ցանկանայի որպեսի պատմեիք այդ նորությունների մասին լավ այս համերգը փաստորեն շատ հիանալի անցավ եւ այլ իսկ ինչ նորություններ են սպասում բայց կարող եմ այս ամերիկի մասին ուրիշ բաներ ասեմ հա ոնց իհարկե կա հա ահա ինքս Այդի նոմեր մեկ ֆաներից եմ, որիները իր հետ լավ ընկերություն ունենք անում, Արմանը, Լիլիթ ընկերներս են ամաս, և Հարութը, որ որոշավ ես կոնսերտը ունենա ինձ էլ ասավ, և ես ասամ անպայման, մեր շաբաթ կոնսերտից առաջ ես գործողությունը հուսիս վրա արամ, բայց Դոկտորն էլ ասա չես կարող ճամփորդություն ետաս, բայց ես չեմ լսում դոկտորներին, եկամստեղ, որովհետև չիմ կարող մերժիմ թե Հարութին, թե մարդկանց, որ ասենք պիտի գամ, եւ եկամ, եւ անչափ ուրախ եմ, որ եկամ, այս տարի մեն նոր Հայաստան եմ տեսի, եւ ջահել Հայաստան ամեն ուրախ, պարո, մուզիկով, եւ Հարութի հետ մեր ընկերությունը 30 տարից ավելա, եւ շատ շնորհավորում եմ իրան ես քշեր իր այդ հարցնա այո գիտե այո Հարութը դարձավ 69 տարեկան ես չասամ 69 դու ասար դե շատ երիտասարդ տարիքա 69-ը մեր համար տղամարդկանց համար նոր կյանք ենք սկսում 69 տարի դրա համար ասեցի եւ ինքն էլ դենց է երևում մեր քշեր եթե նայ իրան թույլ տայի միջով առավոտ երկեր որովհետեւ ինքը ուրախ էր այս էներգիա ուներ հայտնի էր որ ուրախ էր Եվ առասրակ իրոք նաև ասում եմ բրավո, որովհետև այդ հայ կարոտը, այսինքն այդ հայ կարոտն է, հա, փաստորեն այս վիճակում, հա, ուսը վնասած, բայց 50,000-անոց հանդիսատեսի առաջ առանց մտածելու դրա ելույթ ունենալ դու Հարութը մնացածը մի խոսքով ձեզ ասում ենք բրավո եւ կարծում եմ ինչու ոչ 30 տարի անց այդ ժամանակ Հարութը կդառնա 99 կարելի է միատեղ ռիպիտ անել այս ամեն ինչ եւս մեկ անգամ անել ինչու ոչ եւ վերջապես անդրադառնանք անակնկալին որը ես պատահաբար բացահայտեցի ուրեմն 2020 թվականին ով չգիտի պարզապես ուզում ենք տեղեկացնել ով գիտի իմացեք որ 2020 թվականին հայ մեր Հիանալի երկիչ Անդին իր աստղը կունենա Հոլիվուդի փառքի ծառուղում 2020 թվականին եւս մեկ աստղ կավելանա եւ անունը կլինի աստղի Անդի Անդի ջան իրոք հրաշալի նորություններ Իրոք բրավո ասում ենք ձեզ եւ պարզապես առիթից օգտվելով եմ հա ուզում ասել որ իրականում երբ որ հարցնում են եւ աստղերը պատասխանում են սովորաբար ճանաչված մարդիկ պատասխանում են աստղերը երկնքում են չէ ժողովուրդ ջան կան աստղեր որոնք երկրքում չեն կան աստղեր որ այնց իմ այստեղ նստած են հենց իմ կողքը եւ աստղերը որոնք նաեւ ահա հոլիվուդյան այդ փառքի ծառուղում կան դրա համար շնորհավորում ենք բրավո հիմա մեր մեծ բարձանքա որովհետեւ տարիներ են ուտուն են քաշի Հոլիվուդ եւ Հոլիվուդը հիմա հայկական մուզիկին թե իմ պարսկական մուզիկին հերթը տվի կան ինտերնաշնալ մարքեթինգ so ես իգ նշանակում եմ որ մեր մուզիկը ինչ գործերի միջև մա արեր ենք իբրե հայ իբրե պարսկաստանցի ընդուներ են
So it shot love aura mer muziki amar yev mer mer otar yerkishneri amar mek mek կարողանան գան իրանց ստարներն առնեն։ Այո, բրավո, ամենայն դեպս կարծում եմ սա հրաշալի էր և եվս մեկ անգամ շնորավորում ենք Ընդի ջան։ Եվ սիրելներս, Ընդի ջան, ուզում ենք շնորհակալություն հայտնել այսօր մեզ հյուր գալու համար, նախ շուտապույտ առողջություն ենք մաղթում, կարծում շատ արագ արդեն մեկ ամսից մենք կրկին մարզադաշտում Ընդին կլինի և իհարկե ֆուտբոլային դաշտում արդեն կլինի, ոչ թե որ իդեպ այս պարագայում այսպես ֆուտբոլի դաշտում, հա, որպես երկի չէր Ընդին Երևա համերգի ժամանակ նույն դաշտին է խաղացել։ Այո, ես եւ եղբայրս Վարուժը ստերին հետ մենք նույն դաշտի մեջ ֆուտբոլ ենք խաղացել։ Երբ կարծեմ 4 տարի առաջ։ 4 տարի առաջ։ Դե կարծում եմ շատ շուտ կապակինվեք եւ արդեն մյուս անգամ մյուս խաղին մենք ներկա կլինենք ու կտեսնենք։ Մանուշ։ Welcome to the radio jam.